Здравствуйте, дорогие радиослушатели! В эфире Радио Норд, с вами Анна Ицалаля. А у нас в гостях, то есть мы по скайпу свяжемся с нашим гостем, с кем будем говорить о правонарушениях, с Андраником Багдасаряном, представителем Народного защитника Грузии в Самсхай Джавахетии. Здравствуйте, Андраник! Спасибо, что согласились на интервью. И у меня к вам будет несколько вопросов. Բարի ձեզ, նախ առաջին շնորհակալություն եմ հայտնում այդպես հերավար հրավերի համար, ողջունում եմ ձեր ռադիոընկերներին։ Спасибо. Вот для начала представьте, чем занимается ваша организация, и уже после начну задавать вам вопросы. Ուրեմն ասեմ, որ մեր գրասենյակը, մարդու իրավունքի պաշտպանության գրասենյակը, արդեն կարելի ասել Ինստինքյան ասում է խոսքերը, բարեն Ինստինքյան ասում է, թե ինչով է զբաղվում, մեր հիմնական գործունեությունն է մարդկանց իրավունքների խախտման բացահայտումները, եթե իրավունքի խախտում կա, օգնել նրանց, դա Վրաստանի ամբողջ տարածքում, եթե իրավախախտում եղել է Վրաստանի ամբողջ տարածքում, կամ չունի այդ իրավախախտման, իրավախախտմանով է ենթարկվել Վրաստանի քաղաքացի, թե ուշ պետության քաղաքացի, չափահաս, անչափահաս, սահմանապակ կարողության դեր անձիկ, աշխատում են բոլոր մարդկանց համար, ովքեր մտածում են, որ իրենց իրավունքները ողնահարվել են, կարող են դիմել Վրաստանի ժողովրդական պաշտպանի գրասենյակ, մեր գրասենյակ ասեն, որ գտնվում է տարածաշրջանային գրասենյակը Սամսխե Ջավախեթիում, ահաքալակի 4 հասցեի ներքո, և ցանկացած հարցում, ինչպես նաև խորհրդատվության համար, իրավաբանական խորհրդատվության համար, կարող են քաղաքացիներ դիմել մեզ։ Это хорошо. И вот в связи с тем, что в Грузии объявлен чрезвычайное положение и с 9:00 вечера до 6 утра комендантский час, вот какие права имеют жители Грузии во время чрезвычайного режима и комендантского часа? Ուրեմն եկեք մի անգամ նորից նշենք, թե ինչ տեղի ունեցավ այս վերջին ժամանակահատվածում մեր պետության մեջ։ Արտակարգ դրություն հայտարարվեց մարտի 21-ից, ինչը վերաբերվում է պարելային ժամին, այն հայտարարվեց մարտի 31-ից համընդհանուր կարանտինի շրջանակներում, որը գործում է երեկոյան, ինչպես դուք նշեցիք, ժամը 9-ից առավոտյան մինչև ժամը 6-ը։ Ինչպես նաև ուզում եմ ասել, ավելացնել, որ այս համընդհանուր կարանտինը պարետային ժամը, ինչպես նաև արտակարգ դրությունը, դրանք ազդում են ոչ միայն Վրաստանի քաղաքացիներին, այն բոլոր քաղաքացիներին, անձանց, ովքեր որ այս ժամանակահատվածում գտնվում են Վրաստանի տարածքում։ Արտակարգ դրության և պարետային ժամը, ժամի ընթացքում քաղաքացիները, այսպես ասած քաղաքացիները անձիկ ունենում են նրանց իրավունքի, այսպես ասած սահմանափակումները լինում, դա նրանցից վար մեկն է ազատ տեղաշարժի իրավունքի սահմանափակումը, այսինքն որոշ պահով սահմանափակում է նրանց ազատ տեղաշարժը, սահմանափակում է նաև նրանց այսպես ասած հանրային հավաքները և հանրային միջոցառումները, որը արտակարգ իրավիճակներում պարետային ժամի ժամանակ և համընդհանուր կարանտինի ժամանակ չի թույլատրվում, բայց այդ ժամանակահատվածում ունենք մենք այսպես ասած անձիկ գերատեսչություններ, աշխատողներ, որոնք իրենց կատարում են ծառայողական պարտքը, այս իրավիճակը և իրավիճակը նրան չի վերաբերում, դրանք են ոստիկանությունը, զինված ուժերի բանակը և բժիշկները, որոնք այս պայմաններում կատարում են իրենց ծառայողական պարտքը մեր քաղաքացիներին ապահովելու համար, այսպես ասած կորոնավիրուսից պաշտպանելու համար։ И, конечно же, СМИ. Вы забыли указать СМИ. Мы тоже имеем право выходить, делать материалы, чтобы наши зрители тоже знали.
Ես դա անպայման պետք ավելացնեի, դուք երևի թե շտապար, և դա ավելակարևորը ես նոր ուզում է ասել, դա մեր լրագրողները, որոնք աշխատում են առանց խոչընդոտի, այսպես ասած նրանց չի կազդում այս բարենտային ժամը, համընդհանուր կարանտինը, դրանք կատարում են իրենց մասնագիտական, կատարում են ձեր մասնագիտական պարտականությունները, որ մեր հանրությունը ավելի լավ տեղեկացված լինի, թե ինչ իրավիճակ է պետությունում և այս մարտահրավերը կարելի ասել այսպես անվանել կորոնավիրուսի դեմ ինչպես կարելի է հաղթահարել։ Իսկ ինչ վերաբերվում է… Вот за какие нарушения, да, их могут оштрафовать граждан, которые нарушат эти законы, вот эти права, да? За какие они нарушения могут быть оштрафованы? Եկեք մինչև տուգանքներին անցնելը ես մի երկու խոսքով ասեմ, թե նրանք քաղաքացիները ինչ իրավունքներ ունեն այս համընդհանուր կարանտինի ժամանակ և բարենտային ժամի ընթացքում, հետո նոր մենք խոսենք այդ տուգանքների մասին, որոնք որ այո կա տուգանքներ, շատ մեծ տուգանքներ սահմանված են այս իրավիճակը խախտելու համար մեր քաղաքացիներին Վրաստանում գտնվող անձանց համար։ Քաղաքացիները մինչև բարենտային ժամը սկսվելը, որը սկսվում է երեկոյան 9-ից մինչև առավոտվա 6-ը, նրանք կարող են տեղաշարժվել քաղաքներում, գյուղերում, փողոցներում, նրանք կարող են տեղաշարժվել, չնայած որ ասում են, որ շատ խիստ անհրաժեշտության դեպքում, բայց համենայնդեպս նրանք կարող են տեղաշարժվել և օգտվել այն ամենից, որը իրենց առօրյա կյանքում պետք է, օրինակ ստանալ բժշկական օգնություն, դիմել բժշկի, օգտվել խանութների, օգտվել խանութներից, տեղատներից, օգտվել բանկային ծառայություններից, օգտվել տեղական ինքնակառավարման մարմինների ծառայությունից, որը հնարավոր այդ պահին շատ կարևոր է այդ քաղաքացու համար։ Նրանք կարող են այն բոլոր միջոցներով, որոնք պետք է օգտվեն, այն բոլոր միջոցներով, որոնք պետք է օգտվեն, որոնք որ իրենց համար դա պարտադիր է առօրյա կյանքի համար, մինչև բարենտային ժամը սկսվել է, նրանք կարող են օգտվել այդ ծառայությունից։ Իսկ ինչ վերաբերվում է 70 տարեկանից բարձր քաղաքացիներին, կառավարությունը նրանց խորտորում է, որ տանից դուրս գալ խիստ անհրաժեշտության դեպքում, իսկ եթե դուրս են գալիս, նրանք պետք է մոտակա խանութները կամ տեղատները գնան այդ անհրաժեշտ տեղամիջոց կամ խանութներից մտեր ձեռք բերելու համար։ Մեր տարածաշրջանը կարելի է ասել ունենալով իր ելնելով մեր տարածաշրջանի առանձնահատկություններից շատ կարևոր է այս ժամանակահատվածում, որ հատկապես ուզում եմ նշել մեր տարածաշրջան Նինոց Մինդա և ախալքալակի մունիցիպալիտետների բնակիչների համար շատ կարևոր է, որ այդ տեղեկատվությունները, թե նրանք ինչ իրավունքներ ունեն կամ ինչ սահմանափակումներ կա քաղաքացիների հանդեպ, նրանք դա իմանան, հասանելի լինի նրանց իրենց հասանելի լեզվով, այս հայերեն լեզվով, քանի որ մեր երկու մունիցիպալիտետներում ապրում են ազգության հայեր ավելի շատ և ոչ բոլորն են տիրապետում պետական լեզվին, վրացերին լեզվին, նրանց համար դա շատ կարևոր է, որ լինի հասանելի իրենց լեզվով։ Եվ այդ տեսանկյունից ուզում եմ ավելացնել այն, որ այդ ուղղությամբ ջանք չեն խնայում այն բոլոր մարմինները, կառույցները, որոնք այդ ուղղությամբ աշխատում են, որոնք մեր տեղական ինքնակառավարման մարմինները, տեղական լրատվամիջոցները, ոչ կառավարական կազմակերպությունները, Վրաստանի ժողովրդական պաշտպանը, բոլոր այն կառույցները, ովքեր որ այդ ուղղությամբ, աշխատում են, նրանք ջանք և երանգ չեն խնայում և հասանելի լեզվով այդ տեղեկատվությունը մեր քաղաքացիները ստանում են և դա շատ ողջունելի է և շատ կարևոր է այս ժամանակահատվածում։ Իսկ ինչ վերաբերվում է, որ դուք նշեցիք տուգանքների մասին,
Tuğanlere yok sahmanvatsin tuğanler xahman dekum baytan jami xahman dekum vor marti 31-ից ամբողջ Վրաստանի տարածքով հայտարարվեց համընդհանուր կարանտին եւ բարետային ժամ, այսպես կոչված բարետային ժամը Վրաստանի կառավարությունը որոշ սահմանափակումներ հայտարարեց այս կապակցությամբ հիմա թվարկեմ դրանցից ամենակարևորագույնները օրինակ առաջին հերթին հանրային տրանսպորտով, ինչպես նաև մետրոյով, չնայած որ մետրո մենք միայն մայրաքաղաքում տեղաշարժվելը խստի արգելվում է։ Արգելվում է երկու մարդուց ավել հավաքվելը, բացի մետրային և մետրային խանութներից և դերակներից։ Այսինքն կապ չունեն, երեք մարդը, երբ որ հավաքվում են, դա քաղաքում են թե գյուղում, ամբողջ դա գործում է ամբողջ Վրաստանի տարածքում, իսկ եթե նրանք հավաքում են, պետք է հաշվի առնել առողջապահության նախարարության կողմից այն կորդորները, որ պետք է ունենան մեկը մյուսից այդ հեռավորությունները մեկ ու կեսից մինչև երրորդ, մեկ ու կեսից երկու մետր, դե բնականաբար բանկերում բանկի մոտ, երբ որ հեշտեր են գոյանում, այդ տեղեր երեք հոգուց ավել դա, այսպես ասած, չի ազդում, կարող են երեք, չորս և հինգ հոգի ավել լինել, բայց այդ հեռավորությունը պաշտպանել, հաջորդը արգելվում է փոքր մարդատար մեքենաներով երեք մարդուց ավել տեղաշարժվելը, դա վերաբերվում է փոքր մարդատար մեքենաներին և տաքսիներին, անպայման պետք է երկու ուղևորը նստած լինեն հետևի նստարանին, իսկ այնտեղ առջևում միայն վարորդը, այսինքն վարորդը և երկու ուղևոր, երեք ուղևորից ավել չի կարելի մեքենայով տեղաշարժվել։ Что больше всего, наверное, нарушений было как в нашем муниципалитете, так и в любом, то есть это нарушение правил перевоза пассажиров. Այո, եթե մենք նայենք վիճակագրությանը, եթե դուք հետևում եք վիճակագրության, եթե մենք նայենք, ամսու 31-ից մինչև այսօրս շատ քաղաքացիներ են, հարյուրավոր քաղաքացիներ են տուգանվել, եւ դրանց մեջ վիճակագրությունով մեծամասնություն կազմում է այս թեթև մարդատար մեքենաներով այդ խախտումները նշվելով, հաշվի չառնելով կառավարության հորդորները, կամ ունեցել են երեք հոգուց ավել ուղևոր, դա ուղևորներից մեկը գտնվել է վարորդի կողքը։ Ինչպես նաև արգելքների մեջ նշվում է 70 տարեկանից բարձր քաղաքացիներից տանից դուր չգալը, այսինքն դա արգելում է նրանց տանից դուր չգալ, եթե այսինքն նրանք պետք է որ դուրս գան, միայնակ են ապրում և անպայման պետք է իրենց համար դեղորայք կամ մթերք գնել խանութներից, դա դրվում է նրանց սա շատ խիստ անհրաժեշտության դեպքում և հաճախ է իրենց ապրելուհայում գտնվող ամենամոտ դեղատունը կամ խանութը։ Եվ ամենակարևորը, ամենամեծ, այսպես ասած, արգելքը, որը բարետային ժամում գործում է, ամբողջ Վրաստանի տարածքում, նորից եմ ուզում ավելացնել, կամ չունի մայրաքաղաքում է, քաղաքներում է, թե գյուղերում, դա գործում է ամբողջ Վրաստանի տարածքում, այսպես կոչված բարետային ժամն է, որը սկսում է երեկոյան 9-ից մինչև առավոտյան 6-ը և տեղաշարժը լրիկության դադարում է, միայն այդ տեղ կարելի է տեսնել, օրենքը թույլ է տալիս, այն համապատասխան գերատեսչության աշխատակիցները, դա բան զինվորականները, ռուսնիկանները, բժիշկները, որոնք կատարում են իրենց ծառայողական պարտքը, և ամենա այս թվարկանցներից մեջ ավելացնեմ այն հանգամանքը, որ շատ պարտադիր է քաղաքացի, երբ որ տեղաշարժվում է մինչև բարետային ժամը սկսվելը, անպայման պետք է իր մոտ ունենա անձը հաստատող փաստաթուղթ, Վրաստանի հանձաստատող փաստաթուղթ, թե ուշ պետության քաղաքացի է, իր պետության կողմից տրամադրված այդ անձը հաստատող փաստաթուղթը։ Տուգանքների համար, որ դուք նշեցիք, այս բոլոր արգելքները, որոնք ես թվարկեցի, դա ամսու 31-ից մարտի մտելուժի մեջ Վրաստանի կառավարության որոշմամբ, և այս
այս արկետներից եթե ինչ որ մեկը քաղաքացին խախտում է, քաղաքացին կամ քաղաքացիները խախտում են, դրանք դուկանվում են օրենքով սահմանված դուկանվում, որը այդ դուկանքի չափը նորից մեր կառավարությունը ընդունել է, այսինքն եթե ֆիզիկական անձն է խախտում այս թվարկած արկետներից որևէ մեկը, նա դուկանվում է 3000 լարի չափով, իսկ եթե իրավաբանական անձ է այս խախտումը կատարում, նա դուկանվում է 15000 լարի չափով, և եթե նա կրկնում է այս արարքը, կրկնում է երկրորդ անգամ, արդեն նրան հասնում է մինչև 3 տարի ազատազրկում, այսինքն երկրորդ անգամ կա այն մտավախությունը, որ կարող է միայն չդուկանվի, նա կարող է ազատազրկվի մինչև 3 տարի ժամանակով։ А вот в течение этого времени были ли в ваш офис к вам какие-то обращения со стороны граждан за нарушение их правил, как в самоизоляции, как во время чрезвычайного положения, как когда они находятся в карантинной зоне? Вот как, были ли обращения и по каким вопросам? Մինչև այդ հարցին անդրադառնալը, օգտվելով ավիտից ձեր ռադիոյի միջոցով, ուզում եմ տեղեկացնել մեր հանրությանը, որ այս երկրում տիրող իրավիճակի պայմաններից ելնելով, մեր գրասենյակը, ինչպես շատ ծառայություններ, գրասենյակներ անցել է հերավար կառավարման, այսինքն մարտի 16-ից մեր գրասենյակը փակ է, աշխատում ենք հերավար աշխատանքային ռեժիմով, աշխատում ենք մեկ տներից, բայց աշխատում ենք սովորական ռեժիմով, այսինքն մեր քաղաքացիները կարող են 24 ժամվա ռեժիմով ցանկացած պահի զանգահարել մեզ, տարածաշրջանային աշխատակիցներիս, մեր հեռախոսահամարները կա կայքերում և Վրաստանի ժողովրդական պաշտպանի թերին, այսինքն խոչընդոտ, այսպես ասած, չի լինում քաղաքացիների հետ աշխատելը, եթե նրանց խորհրդատվություն է պետք, անցկացնում են խորհրդատվություն, եթե ինչ-որ հարց կա, որ նրանք պետք է դիմեն և այդ հարցի շուրջը իրավախախտում է եղել, իրենք մտածում են, որ իրենց իրավունքները մտահարվել է, կարող ենք արձանագրություն արդեն մեր խոսակցության ընթացքում կազմել և ստացել այդ գործի ուսումնասիրությունը։ Իսկ ինչ կապված է ձեր հարցին, թե այս արտակարգ իրավիճակի պայմաններում քաղաքացիները դիմել են մեզ, թե ոչ, ասենք որ իրոք այս ժամանակահատվածում մենք, երբ որ սկսել ենք աշխատել այս մոդելով, կարելի ասել, մարտի 16-ից հեռավար կառավարման այս մոդելին, շատ քաղաքացիներ տարբեր հարցերով մեզ դիմել են, չնայած որ այդ քաղաքացիների հիմնական պատճառը եղել է այս համընդհանուր կարանտինի հետ կապված, այս երկրում տիրող իրավիճակի հետ կապված, ուրեմն դուք լավ գիտեք, որ մեր մոտ գրասենյակում այսպես ասած գաղտնիությունը ապահովված է, դրա համար ես չեմ նշում այդ քաղաքացիները ով լինելը, բայց համենայնդեպս կանդրադառնալ մի քանի կարևոր հարցերի, որոնք մեր քաղաքացիները դիմել են մեզ տարբեր միջոցներով, ֆեյսբուքյան միջոցով, ֆեյսբուքյան կայքերի ցանկահարել են մեր հեռախոսահամարներին, զանգել են մեր, ինչպես նաև թեժ գծին, և այդ բոլոր հարցերն են ես ուզում հատկապես շոշափել, որոնք վերաբերվում է մեր տարածաշրջանին։ Ուրեմն, երբ որ հայտարարվեց այս իրավիճակը, ավելացնեմ, որ մինչև ամսու 31-ին, երբ հայտարարվեց մեզ մոտ կարանտինային կոդի և պարետային ժամ, կարանտինային կոդի մարդ 23-ին հայտարարվեց Մարտիրոյին և Բոնիսի մունիցիպալիտետներում, այնտեղ գտնվող քաղաքացիների համար, և դուք լավ գիտեք, որ
մենք գտնվելով Նինոց Մինդաում, Նինոց Մինդա ախալքալակ մեր ազգագնացությունը շատ սերտ կապերի մեջ էին մեր մայր հայրենիքի հետ, Հայաստանի հետ, և նրանք վերադառնում էին հայրենիք, բայց մամսու 21-ին թե 22-ին, լավ չեմ հիշում, Նինոց Մինդա բարը անցակետը փակվեց քաղաքացիների համար, միայն վերադար մեքենաներ կարող էին այնտեղ գնալ, կամ նրանց համար հնարավորություն էր դրված վերադառնալ Վրաստան Սադախլոյի անցակետով, որը գտնվում է Քրեմու քարտլիում Մարմնեուլի մունիցիպալիտետում, երբ որ հայտարարվեց այդ համընդհանուր կարանտին ամսու 23-ին Մարմնեուլի պոլիսում, մենք շատ զանգեր ստացանք մեր քաղաքացիներից, ովքեր գտնվում էին Հայաստանում, թե ինչպես վերադառնալ, ինչպես է հնարավոր վերադառնալը, քանի որ այնտեղ հայտարարվել է կարանտինային կոդը, այդպեսի շատ զանգեր են գտածել քաղաքացիներին, դե բնակարանաբար համապատասխան խորհրդատվություն են տվել, ուղղություն են ցույց տվել, ինչպես երբ, որովհետև նրանք մտածում էին, եթե փակվել է, ուրեմն դա չի բացվում, բայց դա այդպես չէր, այդ ճանապարհը բաց էր, մինչև երեկոյան ժամ 6-ի թե 7-ն էր աշխատում քաղաքացիների համար սկզբնական շրջանը, և երբ քաղաքացիներ վերադառնում էին Վրաստան, անպայման նրանց տեղափոխում էին կարանտինի մեջ. Եղել է հարցեր մեր տարածաշրջանի հետ կապված, երբ որ դիմել են մեզ փաստաբաններ, հարց է եղել նրանում, որ նրանք չեն գիտեցել տվյալ պահին, թե իրենց պաշտպանության ներքո գտնվող անձը կարանտինի մեջ է ինչ-որ տեղ, թե ժամանակավոր կալանավայրում ին գտնվում, չեն կարողացել դրանք ճշտել. Եղել է դեպքեր, երբ որ քաղաքացիները դիմել են մեզ այսպիսի խնդրանքով, կա կարանտին, կա այս համընդհանուր կարանտին, բարենտային ժամ, և նրանք ուզեցել են ստանալ իրենց բժշկական օգնություն դեղորայք, ինչպես կարելի է տանել, հատկապես ձեր միայնակում մասին է խոսքը, որովհետև ավելի շատ նրանց կողմից են ստացել զանգերը, թե ուր դիմեն, ինչպես անել, որ նրանք այլ իրենց համապատասխան աջակցությունը ստանան, այդպիսի դեպքեր են ունեցել։ Ունեցել են դեպքեր, շատ դեպքեր են ունեցել, ուզում եմ ասել, Մարմնեուլի և Բոլնիսի այդ կարանտինը հայտարարելու մեր, հատկապես այդ տեղից զանգահարել են մեզ, շատ են զանգահարել Մարմնեուլում և Բոլնիսում ապրող այնտեղի հայերը, մեր հայերը զանգահարել են, որովհետև սկզբնական շրջանում, երբ որ հայտարարվեց երեկոյան ժամերին հայտարարվեց այդ կարանտինը, առավոտյան կարելի ասել ժողովուրդը շոկի մեջ էր, որ նրանք սահմանափակման մեջ են, չեն կարող տեղաշարժվել, տարբեր հարցեր տեղաշարժի հետ կապված, թե ինչպես կարելի տեղաշարժվել, կարող են թե չէ այդ մունիցիպալիտետի տարածքը դուրս ելել, և շատ նմանատիպ հարցեր, շատ հարցեր եղել առողջապահության ոլորտի հետ կապված, որովհետև եղել է մարդիկ, որ պետք է գնան հիվանդանոց, այդպիսի նմանատիպ շատ հարցերով են դիմել։ Այս բոլոր հարցերի հետ կապված, որոնք որ դիմել են քաղաքացիները, անպատասխան չի մնացել, մենք անպայման դելեկացրել ենք մեր վերադասին, և նրանց օգնությամբ մաքսիմալ աշխատել ենք պարզել այդ իրավիճակում ինչ կարելի անել, իհարկե Վրաստանի ժողովրդական պաշտպանի մանդատի շրջանակներով, և ամեն զանգին, ամեն հարցին մեր կողմից դարձրվել է մեծ ուշադրություն։ Можете конкретно вот сказать о том случае, о котором мы делали материал, также он обратился к вам за помощью, вот конкретно вы чем помогли этому молодому мужчине, который нуждался в помощи, находился в изоляции, в карантинной зоне? Ուրեմն ասեմ, որ մենք որ աշխատում ենք մեր գրասենյակը այսպես հերավար կառավարման, մենք այսպես չակերտավոր կարելի ասել, մենք էլ կարանտինի մեջ ենք, չենք կարող հանդիպել քաղաքացիների հետ, աշխատանքի վայրում որ չես նում, քաղաքացին անձամբ է այցելում, և տարբեր այդ հարցերի։ Այս ժամանակահատվածում շատ մեծ
մեզ այսպես ասած դե կատարում մեր տեղական, ինչպես նաև կենտրոնական լրատվամիջոցները, որովհետև դուք ունեք այն իրավունքը, կարող եք լուսաբանել տարբեր հարցեր, եւ մենք միշտ ուշադրություն ենք դարձնում ձեր տարբեր մեդիական լրատվամիջոցներին, բոլոր նրանց, եւ այնտեղ եթե լինում է իրավախախտման դեպքեր, որը կապված են քաղաքացիների հետ իրավախախտման դեպք, եւ պետք է որ անպայման ժողովրդական պաշտպանն արձագանքի դրանք, որովհետեւ ինչպես քաղաքացիները կարող են դիմումով, հայցադիմումով դիմել գրասենյակ, այնպես էլ իրավունք կա, եթե այդպիսի դեպքերը, որը մենք նկատում ենք, որ պետք է մեր միջնորդությունը այդ հարցերի ուշադրություն ենք դարձնում, եւ դուք ճիշտ նշեցիք, երևի թե մի շաբաթ առաջ ձեր լրատվամիջոցի միջոցով կար դերակատություն դերակայված, որ մեր ինոց միտայի քաղաքացիներից մեկը գտնվում է կարանտինի մեջ, եւ մինչեւ կարանտին գնալը նա Հայաստանից է եկել, այնտեղ ունեցել է վիրահատություն, եւ այդ վիրահատությունից ելնելով իրեն պետք է հատուկ կերակուր դա պարտադիր չէ, նրա այդ կերակուրը, իսկ այնտեղ այդ կերակուրը չեն տվել, եւ այնտեղ նույնիսկ պատճառը եղել լեզվի չիմացությունը, կարող եմ ավելացնել, որովհետեւ չի դիտաբերվել վրացերի լեզվին, մենք արձագանքեցինք ձեր այդ հոդվածին, ձեր միջոցով ճիշտ է կապվեցինք այդ քաղաքացու հետ, իմացանք ամեն ինչ, ամեն այդ ինչու՞ն է հարցը, նա մեզ բացատրեց, եւ դրա հիման վրա մեր վերադասին ներդակ բայելով այդ հարցի համենտակներս կարող ասել, որ լուծում ստացավ, իր դրական լուծումը, դա հաստատում է մեզ հետ կապի ժամանակ այդ մեր քաղաքացին, նա ասաց, որ տալիս է այն կերակուրը, որը ինձ հարկավոր է վիրահատությունից հետո պարտադիր դեր այդ կերակուրը, դա նրա խոսքերն է, որ հիմա այս պահի դրությամ այդ կերակուրը կա, եւ նա ստանում է այդ կերակուրը։ Спасибо вам большое, Андроник, за ваши конкретные ответы, за то, что вы помогаете нашим жителям, гражданам, которые нуждаются в помощи, обращаете на их правонарушения как бы внимание и как-то пытаетесь защитить их. Շնորհակալություն ձեզ, եւ վերջում եմ օգտվելով առիթից, նորից ուզում եմ ավելացնել, որ ցանկացած դեպքում, ցանկացած ժամի, եթե մեր քաղաքացիները մտածում են, որ իրենց իրավունքները ողնահարվել է, կարող են զանգահարել Վրաստանի ժողովրդական պաշտպանի թեժքից, ինչպես նաև կարող են զանգահարել մեզ Սամսկ ճարախեթի տարածաշրջանային աշխատակիցներից, հետևյալ հեռախոսահամարով թեժքից կարող են զանգահարել 1481 համարին, իսկ մեզ Սամսկի ճարախեթի գրասենյակի աշխատակիցներից կարող են զանգահարել հետևյալ հեռախոսահամարներով 595-807-844 և 591-968-882 հեռախոսահամարներ։ Մեր հեռախոսահամարները հասանելի են 24 ժամյա ռեժիմով, կարող են խորհրդատվություն ստանալ, կարող են, եթե հավանական իրավախախտում է եկել նրանց մոտ, այդ հարցի շուտ զանգահարել, այնպես որ եթե զանգահարեն քաղաքացիները, ինչպես հայերեն, այնպես էլ վրացերեն, այդ իրենց խորհրդատվությունը կարող են ստանալ 24 ժամյա ռեժիմով։ Дорогие радиослушатели, напомню, что мы по скайпу говорили с Андраником Багдасаряном, представителем Народного защитника Грузии в Санцхе-Джавахетии.